Բարի երեկո, սիրելի բարեկամներ, սկսում ենք ժամանակներ բարքեր հաղորդման հերթական թողարկումը, այսօրվա զրույցը մի փոքր այլ ձևաչափով մենք կտանենք առաջ, մեր հյուրը միանգամից մեզ հետ է, որովհետև մենք արտակարգ իրավիճակում ենք աշխատում, գիտեք վերջին շրջանում վտանգված է արդեն մեր հայրենիքի դարպասը, մեր հայրենիքի միջնաբերդը, տավուշը, որը ամենապաշտպանված հատվածներից մեկն է Հայաստանի, բայց այսօրվա իշխանությունը ամեն ինչ անում է տավուշը ևս բաց դարպաս դարձնելու համար, թշնամու համար, և այսօր մեր հաղորդման հյուրը կլինի տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը, Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը, Աստված օգնական Սրբազան, Պապան, ինչ կասեք, նախ սկսենք տավուշի իրավիճակից, ինչ է կատարվում տավուշում այնուամենայնիվ։ Ես կարծում եմ, բոլորդ էլ տեղյակ եք, ինֆորմացիոն առումով չեմ կարծում պակաս բան կա, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս առիթի համար, պարոն Եսայան, ամեն ինչ ծառայել հաճելի է այս միջավայրում ներկա գտնվել է ձեր շատ արժեքավոր հաղորդաշարի հյուրը լինելը մեր սիրելի եղբայրների հետ, Վահեի հետ, պարոն Մելիքյանի հետ, և անդրադառնալ այն խնդիրներին, ժամանակներին ու բարքերին, որոնց մեջ մենք այսօր ապրում ենք։ Գալով իրավիճակին տավուշում, ես մանրամասն դեպքերի զարգացման իմաստով կամ այս պահին տեղի ունեցողների արձանագրումը ինչքան էլ կատարեմ, ինձնից ավելի հստակ տեղեկատվական դաշտում առկա է ամեն ինչ։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ ընկալումները այլևս ճիշտ հունով են կարծես գնում, որովհետև այն ինչ փորձել են անել իշխանությունները իրենց ղեկավարով հանդերձ, դա խնդիրը բերել գյուղացիների վրա բարդելներ և դրանով մի քանի հարված հասցնել է, շատ ծանր հարված, առաջինը, որ մեր սիրելի գյուղացիները, մեր հայրենակիցները մտնեն պատասխանատվության տակ պետության հետագա ոչ միայն ներկա, այլև հետագա ճակատագրի այսպես կազմավորման կամ կազմալուծման գործընթացի մեջ, այսինքն իրենք կրեն առաջնային պատասխանատվություն բոլոր առումներով։ Երկու դեպքում են, ինչ էլ որ պատահի, ենթադրենք ընդվզեն և չընդունեն և ինչպես խոստացել էր պատերազմ լինի, դարձյալ իրենք են պատասխանատու, եթե ընդունեն և երկրի կառուցվածքը ամբողջության մեջ փոխվի, թե իմաստով, թե աշխարհագրությամբ, թե բովանդակությամբ, դարձել իրենց համաձայնությամբ տեղի ունեն, այսինքն իրենք անեն, որը անընդունել է։ Երկրորդ բանը, որ տեղի ունեցել, հասարակական համերաշխությունն է խախտվել գյուղում, դեռ չի խախտվել, բայց դա մեծ փորձություն է գյուղի համար։ Եվ ոչ միայն տվյալ 2-3 Բաղանի, Ոսկեպարկ, Իրանց գյուղերի համար, այլ ամբողջական սահմանապահ գյուղերի համար, 23 գյուղ շուրջ, ինչու եմ սա այսպես ասում, որովհետև հիմա ասենք հարցը բերել ես գյուղում ես դրել, գյուղում մի քանի հոգիներ, 10 հոգի, 20 հոգի, որոշ հատված կարող են կողմ լինել, որոշ հատված կարող են դեմ լինել, և ինչ է ստացվում, այս մարդիկ հերոսաբար 35 տարի սահման պահելով, իրենց ներքին խնդիրներն ունենալով, հարցերն ունենալով, ամեն ինչեր ունենալով, ինչպես սովորական հասարակական կյանքում են, բայց մի հարցում իրենք համերաշխ են եղել, դա սահմանը պահողի պատիվն է եղել, իրենք գիտե, որ իրենք սահմանապահ ժողովուրդ են, հայրենիքի դարպաս բռնող ժողովուրդ են, այդ գաղափարը բոլորին միավորող գաղափար է եղել, ոչ մեկ երկրորդ միտք չի ունեցել, չի տարանջատվել իր դրածուց, եթե կենցաղային հարցում տարբեր են եղել, խնդիրն եկել է սահմանին, միասին են եղել բոլոր առումներով, հիմա դրա շուրջը տեղի ունենում բաժանումը, հասկանում եք ինչը, թշնամությունը նույնիսկ, այդ գյուղացիները ինչպես պետք է իրար հետ հարաբերվեն, մեկը կողմը, մեկը դեմը, սա երկու իմաստով զուտ հոգևոր բարոյական, հասարակական իմաստով, ուղղակի մեղմ ասած հանցանքը։ Մենք այս սեղանի շուրջ շատ հաճախ ենք խոսում իշխանության հենց այդ գործելակերպի մասին, որ իշխանությունը և իր ղեկավարը
ամեն ինչ անում են պարակտելու, բաժանելու, ատոմիզացնելու, իրար հետ թշնամացնելու, տարբեր ձևով ամեն մեկի շահը ներկայացնելու և այս համատարած անհանդուրժողության մթնոլորտում իրենց իշխանությունը ավելի երկարաժամկետ դարձնելու համար։ Վահե։ Սրբազան, վերջին օրերին դուք անթադ հարցազրույցներ եք տալիս, ես եմ գործընկերները եւ շատերը վստահաբար ամենայն մանրակրկիտ կերպով ենք լսում, ես ինքս ձեր բոլոր հարցազրույցները լսել եմ, եւ եթե դեմ չեք, այս ֆորմատը չդառնա հարցազրույցային, մենք սա համարենք աշխատանք, որովհետեւ անում ենք նույն գործը, եւ ես իմ խնդրանքն է, որ մենք այս աշխատանքի արդյունքում ինչ որ լավ գաղափարով, լավ որոշումով գնանք մեր դիրքերը պայմանական, ես կարող եմ կրահել կամ առաջարկել կամ ընդունենք բոլորս, որ Տավուշյան շարժումը, պայմանական Տավուշյան շարժումը Ադրբեջանի հետ հարաբերությունների մասին չէ, եւ մեր հասարակության ասենք, որ դա Հայաստանի ներքին կյանքը առողջացնելու, Հայաստանի ներքին կյանքը սրբագրելու շարժում է, որտեղ մենք մեր տունն ենք դե կառուցում, հետո ենք հարևանների հետ հարաբերվելու։ Կարող ենք սա որպես ուղերձ, գրեթե քաղաքական ուղերձ, որովհետև հասցնել հանրության, որովհետև հանրության մեջ կան շերտեր, որոնք ասում են, լավ, ինչ եք ուզում, ինչ ենք պահանջում։ Կարող ենք այդպես ձեր, որ սա Ադրբեջանի հետ հարաբերությունների շարժում չի առաջին հերթին։ Միանշանակ այդպես է։ Այո, ես չեմ ուզում, որ հասա հարցազրույցն ենք, նստած զրուցում ենք, չէ՞։ Այո, զրույց դառնանք։ Մենք ամեն օր ունենք այդ հնարավորությունը, ասել ենք, այո, չէ՞։ Ուրեմն միանշանակ այդպես է, բայց ես այլ կերպ եմ ձևակերպել։ Այո, ուղղված է մեր ներքին կյանքի սրբագրմանը, վերականգնմանը, ի վերջո արժեքների, գծերի խախտման կանգառանելուն, այս ամբողջ արյունակամությունը ինչ որ տեղի ունենում, ոչ միայն հայրենիքի հատվածներ հանձնելու իմաստով, այլ նաև ինքնության հազար ու մի խոհափիլիսոփայական խնդիրների մեջ, մինչև անգամ 3 ցեղասպանության ցուցակների, այսպես փնտրտուքի, անուն ազգանունների փնտրտուքի պահանջի մեջ, ինձ համար սա ստի եւ ճշմարտության պայքարը։ Այսպես պիտի ես կարծում եմ ամեն մարդ մտածի, ինքը ինչի հետը, ստի հետը, թե ճշմարության հետը։ Ես այս կոչով դիմել եմ բոլորին, հատկապես իրավապահ համակարգին, զինվորականներին, ծառայողներին, տարբեր աստիճանի և ոլորտների ծառայողներին, ասել եմ, հստակ ասեք, դուք ում եք ծառայում, ստին թե ճշմարտության։ Հիմա գործընթաց ամբողջ ստի վրա է հիմնված, առաջին օրվանից սկսած մինչև վերջին վարկյանը և կարող եմ ասել մինչև այսօր։ Դե ես ավելացնեմ, որ այդ բաժանար գծերից խոսեց Բագրատը, և դա այնքան տեսանելի է այսօր, և այնքան արդեն պարզ է, եթե սրանից 1-2-3 տարի առաջ այդքան շատ տեսանելի չէր և շատ փոքրիկ հատվածներ հասարակության միայն անդրադառնում, որ այս ստով և կեղծիքով վաղը մենք նոր արավիրներ ենք տեսնելու, հիմա արդեն շատ տեսանելի է ամեն ինչ, մենք խոսել ենք և քննարկել ենք այդ մասին Սրբազան, և ձեզ հետ նաև քննարկել ենք, որ ինչ-որ մի տեղ էս ամեն ինչ պիտի կանգնի, վաղուց պիտի կանգներ, բայց ինչ-ինչ խնդիրներ, ինչ-ինչ պատճառներով չի ստացվել, բայց այդ հաջողության գրավականին պիտի հավատալ են պարզ իմաստով, որ օրինակ կարծես հենց առաջի օրվանից, երբ Սրբազանից ահազանգ ստացանք, ինքը ասեց, որ հարցը տանում են դեպի տեղայնացում, պիտի հենց սրա մասին և ամենամեծ շեշտադրումը պիտի լինի այստեղ, կարծես այդ իմաստով մարդիկ որոշակի արթնացում ապրեցին, և կարծես նաև մասնագիտական հանրույթի մոտ ստացվեց այդ տեղայնացման խնդիրը ի սպառ վերացնել, բերելով, որ սա միայն Տավուշեցու հարցը չի, սա ոչ միայն համահայաստանյան խնդիր է, սա համահայկական խնդիր է նաև, և մենք միշտ խոսում ենք հայաստանյան շրջանակներում, չէ, բայց Հայաստանի սահմաններից դուրս մենք ունենք հսկայական նաև Սփյուռք,
որտեղ վստահ եմ ուշի ուշով հետևում են նաև հայաստանյան զարգացումներին եւ սփյուռքն էլ պիտի իր ձայնը բարձրացնի, մեր ձայնը պիտի նաև լսելի լինի, բացատրությունը պիտի լինի շատ պարզ, շատ հստակ եւ շատ հիմնավորված։ Եվ այստեղ է որ կարծես այդ իմաստով օրվա իշխանությունը հոգեվարքի մեջ է ընկել, որովհետեւ իրենք հարցը տանում էին դեպի լոկալիզացում, տեղայնացում, այդ բանը չի ստացվել։ Բանը չի ստացվել, որովհետեւ Տավուշեցու ձայնը արդեն լսելի է Երևանում, Գյումրիում, Վանաձորում եւ տարբեր քաղաքներում ու մարզերում։ Այս իմաստով Սրբազան, ձեր առաջնորդությամբ շատ կարևոր է նաև իմանալ ինչ ուրիշ իմպուլսներ կարելի է հաղորդել, որովհետև դեռ հասարակության բավականին ստվար զանգված դեռ նիրի մեջ է, թմբիրի մեջ է, անհավատության մեջ է, ինչ-որ շարժեր կան, ինչ-որ արտնացումներ կան, բայց դա դեռ բավարար չէ, որպեսզի իսկապես այդ համահայկական գիտակցումը լինի, որ սա ստի և կեղծիքի մյուս կողմից ճշմարտության պայքարն է եւ այստեղ հաջողությունը ուղարկի պետք է երաշխավորված լինի, պարզ պատճառով, որովհետեւ ճշմարտությունն է, որ հաղթում է միշտ։ Երկու այցելություն ունեցավ երկրի քաղաքական ղեկավարը եւ պարզ սուտ խոսույթով փորձեց գյուղացիներին ինչ որ ձևով եւ սպառնալ եւ գայթակղել։ Առաջինը, որ ինքը ասեց այն, ինչը որ պետք է ասեր հարևան երկրի, թշնամի երկրի ղեկավարը, այսինքն սպառնաց պատերազմով եւ պատերազմի վատ ելքով, ինչով է նա վստահ, որ պատերազմը, եթե իհարկե նրանք չեն վարում, հա, ղեկավարումը երկրի, որ պատերազմը վատ ավարտ է ունենալու, որևէ բանով չհիմնավորեց, որովհետեւ ես վստահ եմ, որ նույնիսկ 20-44-օրյա պատերազմը, եթե սրանք չլինեին երկրի ղեկին, այս ձևով չէր ավարտվելու։ Որովհետև հիմա արդեն իմ համար լույսի պես պարզ է, որ իրենք նպատակաուղված տարան պարտության, որովհետև իրենց միակ մտասևեռումը Արցախը հանձնել հանգիստ ապրելն էր, վերադառնալ Ալմատայի հրճակագրով իբր ամրագրված խորհրդային Հայաստանի սահմաններին։ Նրանք եւ պատերազմը այդպես տարան, եւ պարտադիր պայմաններ այս վախը ներշնչելը, այսօրվա պատերազմով սպառնալը, ապա ցույց է նրան, որ 5000 զոհերը այդ վախը ներշնչելու համար էին։ Ես դրանում եմ վստահ։ Երկրորդը, երբ որ խոսեցինք տարանջատման մասին հասարակության, նույնիսկ այդ իր կարճատև այցերի ժամանակ մանիպուլյացիան, տեսեք, երկու գյուղերի մեջ, մի գյուղը մյուսին հակադրելու այդ մարմաճը, ինքը գյուղի մեջ, գյուղացիները մեկը մյուսին նկատմամբ, հենց հաջորդը էտ է, այսինքն գյուղը գյուղի դեմ է հանում, գյուղացուն, մի գյուղացուն, որի տունը այն կողմն է կամ ընկնում է սահմանը, անցնում է տան վրայով, հակադրում է մյուսին։ Երրորդը, մարդկանց ասում է, նայեք, այս աբսուրդի գագաթնակետն է, հա, կարելի ասել։ Ասում է, ինչ լավ կլինի, դուք պետք է ուրախանաք, որ 50 մետր են կողմ ադրբեջանցի է, առևտուր կանեք հետը, ուզում ես ասես, այ վարչապետ, եթե դու իհարկե տրամաբանություն ունես, քո նպատակը խափելը չի քո ժողովրդին, մենք սահման ունենք Իրանի հետ, բարեկամական սահման։ Այդ որ սահմանի վրա ապրող գյուղացին է, իրանցի գյուղացու հետ առևտուր անում։ Երբ որ կա սահման, առևտուրը կարգավորվում է, դա արդեն միջպետական է։ Դու չես կարող, այս սովետը չի, ինքը այն սովետի բանը վերցնելով, որ դե իրար կող գյուղեր էին հայկական, ադրբեջանական, սահմանը շատ պայմանական էր այն ժամանակ, ադմինիստրատիվ սահմաներ, առևտուր էին անում իրար հետ, այս քիրվայությունը փորձում է վերակենդանացնի։ Մենք հիմա 4 լուրջ մարդ, որից մեկը ավելի լուրջ մարդ, մենք մի հատ թակարդի մեջ ենք հայտում, քննարկում ենք մի հոգու։ Չէ, չեմ ուզում քննարկել։ Մենք եկեք քննարկենք հետևյալը։ Շարժումը սկսվում, արտնացման, շատ լավ շարժում, որի արժե համակարգային ձևակերպումը տրվեց Սրբազանի կողմից։ Ստի եւ ճշմարտության շատ լավ բան է։ Առաջի օրին Սրբազանը մի հատ ձևակերպում դրեց,
ես ասացի, որ դա շատ վարակիչ կտարածվի այդ stand-up guest-ի վիլը։ Իսկապես եկեք որոշում կայացնենք, մենք հենց ասում ենք ընտրություն, մենք պատկերացնում ենք ընտրությունը քվեատոպ, քվեաբան ցուցակում ով քանի մանդատ, բայց սա իսկական ընտրությունը սկսված է։ Ամենաիսկական արտահերտ պատմական ընտրություններն են։ Հիմա ոչ մեկս չեն կարող խուսափել, կամ ստեղ ես, կամ ընդեղ ես։ Հիմա մարդիկ, որ վստահ եմ 80% ասել է, ես ճշմարտություն եմ ուզում, ես հոգնել եմ, իսկապես մարդիկ հոգնել են 5-6 տարի գուցե ավել ապրել ստի, կեղծիքի, խաբեության, կուչեկած եւ այլն։ Մարդը որոշում գայացրեց ճշմարտության։ Հիմա ասում է՝ տանը նստած։ Ասում է՝ ինձ եկել ասել է, եթե չհանձնես, կնելու է պատերազմ։ Ինձ տվեք հարցի գործնական լուծումները, քաղաքական բանաձևերը։ Ինչ է, եթե ես չեմ համաձայնվում, ոնց եմ ես ամբողջ աշխարհին դա բացատրելու, որտեղ մենք թուղթ ենք ստորագրել միջազգային հանրությունը, ողջունել է, որ մենք թուղթ ենք ստորագրել, եւ ինչ ենք առաջարկում մենք։ Այսա որ ձևաչափում պիտի քննարկվի։ Մեր բարագային մենք ինչ ենք առաջարկում, բայց հետեւյալ հարցն էլ կա։ Բոլոր դեպքերում պատերազմը չերաշխավորված չէ։ Ինքնա դա անդ։ Բոլոր դեպքերում այո, պատերազմի երաշխիք ձևակերպումը չեմ կարողանում, ասենք հայերեն լեզուս էլ չպտտվում, կարողանամ ճիշտ ձևակերպել։ Հանձնելուց էլ երաշխավորված չէ խաղաղությունը, չհանձնելուց էլ երաշխավորված չէ։ Ասենք երկու դեպքում էլ պատերազմի վտանգ առկա է։ Ինչ տեղի ունեցել, տեսեք, եւ սա կարևորը, որ այդ ստի մասին երբ խոսում ենք, եւ կենցաղային գործնական իմաստով զարգացման իմաստով, եւ նաեւ մեծ հաշվով, մեծ առումով տեսնելու եւ գնահատելու, ուրեմն երկուսը կես գյուղ ենք տվել եւ տեղը ստացել ենք անվտանգության ռիսկերի նվազեցում, ոչ վերացում։ Վաղը, եթե մի բան պատահեց, օրինակ, դեք ասելում ես չասեցի, որ վերացրել եմ, ես ասացի նվազեցրել եմ։ Երկրորդ բանը, որ հոգեոր բարոյական իմաստով նորից այդ ստի եւ ճշմարտության մասինը, ուրեմն գյուղացիները սահմանապահ ասում են մեզ իրավունք տվեք, զենք տվեք, մենք մեր բանակի հետ միասին բոլոր խնդիրները լուծենք, կապ չունի ինչպես, մենք պատրաստ ենք զինավորված խնդիրները լուծել։ Ինչու ես այդ պատիվը խլում մարդկանց ձեռքից, ինչու ես ասում դուք չեք կարող խնդիրը լուծել, որտեղից։ Եվ հետևաբար դա ես նորից գալիս եմ այդտեղ, ասենք ճշմարտության կոտրումնը մարդը պատվի զգացումը ոչնչացնելը նշանակում։ Ամբողջ այս կռիվը, այս պայքարը բարձր իմաստով հենց բարոյական դաշտն, որ քաղաքական իմաստով ի վերջո այս կամ այն ձևով լուծում պիտի ստանա, դա քաղաքացիական մասն է ամենակարևորը այսօր։ Անհատական, անձնական, շրջանակային, միավորային, ինչպես կուզեք դրեք, ես եթե այսօր ասում եմ, ես կողմ եմ ճշմարտությանը, գոնը ասենք փողոցում պատին պիտի գրեմ, ես այսինչ հարցին ինչ որ կա փողոցում միտեղ այգու մեջ ճաշելիս ընկերների հետ տեսանյութեր անելով, այն մի տղա կա, Արմեն Ալեքսանյան կարծեմ, գնացել էր դաշտերը նկարել էր ձմեռային կամ արմավիրի շրջանը ճահճային, ասելով արի տես տեղ անտեր տեղեր կան, տար հանձնի դշնամիներ եւ այլն։ Այսինքն յուրաքանչյուրը քաղաքացիական ըմբռնումով եւ ընկալումով պետք է իր կեցվածքը հայտնի, փոքրից մինչեւ մեծ։ Սրբազան, ձեր թույլտվությամբ եկեք սա մեր աշխատանքային քննարկման առաջի կետը ֆիքսենք, որոշումը, որ իսկապես դա պետք անի, անհատական մակարդակով ընտանեկան պետք է հավաքվեն, տանը նստեն, թե խմեն, ասեն մենք որ կողմն ենք։ Այո, ուզում ենք մարդ մնանք հազար ներողություն, թե ամբողջաշար անասուն, ուզում ենք դառնալ ճիշտ սովորական մարդ, թե ուզում ենք կեղծիքի մեջ։ Հիմա հաջորդը, դուք, ես շատ ուրախալի նայել եմ ձեր հարցազրույցը Տիկին Սեյրանյանի հետ, Սաթիկի, որտեղ մի հետաքրքիր էպիզոդ կար, Սաթիկը ձեզ հարցում է, դուք իշխանափոխություն պահանջում եք, թե ոչ, եւ դուք շատ հանգիստ պատասխանեցիք, որ իսկ ուր իշխանություն, որ փոխենք։ Ես առաջարկում եմ, գուցե իսկապես մեր շարժման հետաքրքիր քաղաքական պահանջը դնենք նոր իշխանությունը, ինչի եմ դա ասում,
Քիչ առաջ մենք խոսում էինք, որովհետև մենք պրոբլեմը չպիտի թողենք Կիրանցու ոսկե պարծուտը, դա ծիծաղել է, դա նշանակում է պետություն չունենք։ Եթե պետական սահմանի փոփոխության կամ պետության անվտանգության հարցը թողնում ենք գյուղացուր, հանդից հետո պետք է գնազենք, բայց մենք կպարտվենք։ Մենք սա համարում ենք պետական խնդիր, եւ որպեսզի մենք խուսափենք եւ ամոթալի զիջումներից եւ պատերազմից եւ այլ եւ այլ, դա պետք է ունենաս նորմալ քաղաքական իշխանություն։ Պետությունը դրանով է ուժեղ, որ կարողանա խոսել հարևանների հետ, հակառակորդի հետ, եւ ես իսկապես տեսնում եմ խոսելու եւ բանակցելու արժանապատիվ լայն դաշտ, եթե դու ունենում ես արժանապատիվ իշխանություն։ Գուցե մենք կամած-կամած գնանք ոչ թե իշխանապողության գաղափար, այլ նոր իշխանության, իսկապես իշխանության ձևավորման։ Մի բան եմ ավել ասեմ, տեսեք, ինքը ունի անճոռնի մի հատ դիրքորոշում, որ բարձրաձայնել է դրա մասին արդեն քանիցս, որ մենք Արցախի համար պատերազմ չենք մղելու։ Հա։ Ինքը այդ ռամկայի, այդ շրջանակների մեջ է։ Նույն բանը պիտի ասի։ Ձյունապատ լեռների մեջ չենք մղելու։ Այո, ձյունապատ լեռների, լճերի եւ այլն, հիմա էլ պիտի ասի, պտավուշի համար ու պատերազմ չենք մղելու։ Դե զգուշ եղեք, որովհետեւ ինքը ասում են, դա Հայաստանի Հանրապետության սահմանը չէ, բայց չեն ասում, որ օրենքի խախտումով են անում, ինչ անում են։ Չեն ասում, որ այդ նույն ոչ Հայաստանի Հանրապետության սահման, որ սահմանը, որը իրենք ասում են, չէ, իրենք այդտեղ հաց են կերել, խմել են, ինչ ասես արել են, այդ ճամպեկով անցել են, գնացել են 30 տարի զբաղվել են հանցագործությամբ, ուրիշի սահմանը խախտելով։ Իրենք, հենց իրենք տավուշեցի լինելով խախտել են մինչև վերջ։ Արցախ ոնց են գնում։ Լինելով պատգամավոր, դեռ Արցախի մասին էլ ուրիշ արծ, դա արդեն լրիվ հանցագործում, բայց կամ մեր սիրելի բայի արցին։ Երբ ես ասում եմ իշխանություն չունենք, որ փոխենք, բարոյապես քաղաքական համատեքստը մի կողմ եմ թողում, բարոյապես ինձ համար մեր երկրում իշխանություն գործություն չունի։ Ես չեմ հավատում այն իշխանությանը, որ կարող է գալ, նստել իր ժողովրդին ասել, ինձ քվե տվեք, ես ընտրվեմ 3 տարի, ոչ մի ձևով չարցանագրված փաստաթղթերով կամ բանավոր խոսքով 3 տարի հետո լրիվ հակառակն անելով գալ, ոչ մի այն ներողություն խնդրել, այլ ոչ մի ներողություն չխնդրել, այլ նաև սպառնալ իմ ժողովուրդն են, ես ասում եմ ուղիղ իմ հոգևոր տիրույթում գտնվող ժողովուրդն է, ժողովուրդը լավ են, վատ են, իմոնք են, եւ որևէ մեկը իրավունք չունի գալու եւ սպառնալիքով խոսելու, նախ ստելու եւ հետո նաև սպառնալիքով խոսելու։ Սա ինձ համար գերագույն խնդիր է, բարոյական բարձրագույն աստիճանի հարցը։ Մենք անգամ իրենց համար ահասարսուր թշնամուն թույլ չենք տվել, որ այդպես վարվի։ Դու ինչպես կարող ես որևէ մեկը լինել, գալ, քվե խնդրել, մուրալ, քվեն ստանալ, հետո գալ սպառնալ։ Սա փողոցում են ընդունելի չի։ Բոլոր բարքերի եւ ժամանակների մեջ ձեր վերնագիրն է, բոլոր բարքերի եւ ժամանակների մեջ անընդունելի է սա։ Անընդունելի, եւ ես դիմում եմ այդ իմաստով բոլորին։ Պարակտելն ու սպառնալը քույր մեղքեր են, այո, դեթե այդպես կանը։ Դե իսկապես տենց է անում, գալիս է պարակտում, մենք տավուշի վրա ենք սևեռվում։ Ես ձեզ մի բան ասեմ, ես տավուշի վրա չեմ սևեռվում, ես ձեզ կոնկրետ ասում եմ, մարդկային աստիճանով որևէ տիրույթում, տիեզերքում, ուր ուզում եք դիտարկեք այս հարցը։ Հետևաբար ես գալով հետևյալն ասեմ, մեր առաջնային խնդիրը իմ պատկերացմամբ, իմ նախ դա արցանագրելն է, որ այսպեսի իրականության մեջ ենք մենք ապրում, անկախ նրանից, թե մեր բնակիչները, նորից ես 100 անգամ ասեմ, նորից կասեմ, այդ հերոսական ժողովուրդը, սահման պահած ժողովուրդը, բոլոր ցավերը վերցրած ժողովուրդը, դրա վրա նաև պատիվ ունեցող սահման պահած ժողովուրդը, իրեն, երբ սպառնալիքով խոսում է իր երկրի կամ կառավարության ղեկավարը, սա ան հասկանալի է ուղղակի մեղմ ասած։ Երկրորդ պարագան, ուրեմն այդ պատիվը պահելու խնդիրն է այսօր դրված, այդ պատիվը պահելու խնդիրն է, ճշմարտության պատիվը պահելու խնդիրը, եւ երրորդ պարագան, այս գործընթացը պետք է կասեցվի, առաջնային իմաստով պետք է կասեցվի։ Մենք ենք այս երկրի որպես հանրույթ
իշխանությունը դուք եք ասել այդպես, չէ՞։ Ասել եք ժողովուրդն է իշխանություն, չէ՞։ Ժողովուրդն էլ պետք է կասեցնի այս գործընթացը, որովհետև սա ապօրինի գործընթացը, անօրինական գործընթացը, ապաբարոյական գործընթացը եւ չի կարող կյանք ունենալ։ Մենք երբ որ անցյալ հաղորդման ժամանակ, երբ որ մտավորականության դերն էին քննարկում, մենք եկանք հայ առաքելական Սուրբ Եկեղեցու առաքելությանը, հա, այսօր, եւ երբ որ ֆիքսում էինք, որ բարոյական արժեհամակարգն է խեղված, եւ այդ ժամանակ որոշեցինք, որ ճիշտ տեղը խոսելու մեր արժեհամակարգի մասին հայ առաքելական եկեղեցու սպասավորի հետ է, սրբազան ձեր հետ այն ժամանակ էին գալիս, որոշեցինք, որ ձեր հետ։ Հիմա ճիշտն ասած, ես մի քանի անգամ դուք անդրադարձաք, որ ստով, կեղծիքով, անբարոյականությամբ, սպառնալիքով խոսելով, այսինքն ի՞նչ է ստացվում։ Երկրի քաղաքական ղեկավարը, որը այդ մանդատը ստացել է, քաղաքական ղեկավարություն իրականացնելու մանդատը ստացել է քվեարկության արդյունքում ժողովրդից, հա, այդպես է առնվազն ներկայացվում, որ ինքը լեգիտիմ իշխանություն էր 21 թվականին ստացել, դրանից հետո դուք ասցիք, ինքը շատ բարոյական գծեր, ոչ միայն քաղաքական, ես չեմ ուզում մենակ քաղաքականի մասին խոսեմ, բարոյական շատ սահմաններ է անցել, ինքը սուտը ասելա, ինքը կեղծիքը արելա, ինքը եկել ու խափելա, այսօր ինչքանով է բարոյական այս իշխանությունը, մեկ, երկրորդ, մեր հասարակությունը այս չեղած իշխանությունը մերժելու, մի կողմ դնելու համար ի՞նչ պետք է անի, այսինքն բարոյական հարթությունում, չէ, ես չեմ ուզում քաղաքական հարթություն տանել, ներ հասարակական պայքար, բայց բարոյական արժեհամակարգի առումով ի՞նչ հիմքեր կան ասելու, որ քո նման մարդը, քո տեսակի մարդը իրավունք չունի այս հազարամյա ժողովրդին ղեկավարելու, առաջնորդելու այս ճակատագրական շրջանում։ Հիմքեր կան ասելու։ Չէ, ասում եմ, որն են այդ հիմքերը, բարոյական առումով։ Ինչ է խախտել։ Ես մի բան ավելացնեմ ուղղակի, ապրիլ 23-ին ջահերով երթից հետո Արշակ Սրբազանը, երբ որ խոսք ասաց ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, ինքը, ես այդպիսի բան չեմ հիշում, նզովքի նախազգուշացում հնչեցրեց, հա, այն մարդկանց, ովքեր մեր հայրենիքը տանում են փորձության եւ ուրանում են, եւ արժեքներն են արմատից կտրում, այսինքն այս համատեքստում ես ուզում եմ հասկանամ, իսկապես այդ աստիճան սարսափելի է այսօրվա ղեկավարության քայլերը, թե չէ, որովհետեւ մեր հասարակության մի փոքր մասը, բարեբախտաբար, դեռևս կարծում է, որ այս հարցը քաղաքական հարց է, ստեղ կա անդիմության հարց, կուսակցական հարց է, ստեղ կան կուսակցությունների շահեր, իսկապես ես ուզում եմ մի փոքր այլ մակարդակի կարող ենք բարձրացնել այս պատասխանատվության հարցը իշխանության։ Դե մենք անընդհատ արցանագրում ենք, այսինքն հիմա էլ երևի կես ժամը դրա մասին ենք խոսում, թե ինչ իրավիճակում են գտնվում, ամեն օր են խոսում, տանն են խոսում մարդիկ, դրա պատճառով շատ հաճախ թշնամանում են մեկը մյուսը։ Խնդիրը հետևյալն է, ես լուծումն եմ առաջարկում, այո, Արշակ Սրբազանի, հատկապես Վեհապար Հայրապետի հնչեցրած խոսքը երկու իմաստով նաև ազդարարություն է, բոլոր առումներով ավելի ճիշտ ազդարարություն է, որ թե մենք ինչ վիճակում ենք գտնվում։ Մենք աղետի ոչ թե շեմին ենք, այլ աղետի մեջ ենք ուղղակի, փողոցում են ժողովուրդը մեր։ Իմիջիայլով ձեզ ուզում եմ գնահատանքով անդրադառնալ բոլոր նրանց, ովքեր իրենց քաղաքացիական դրսևորումն են ունեցել այս օրերին, կուսակցական կազմակերպությունների եւ այլն, նույնիսկ շարժումների այդ անուններից վեր, դրոշներից վեր, զուտ քաղաքացիական դրսևորում են ունեցել, այսօր տեղեկատվությունը կար, որ Երևանում, Չարենցի, Հերացու հատվածում, Գյումրիում, Գյումկամ, Շիրակ, Երևան, այդ մայրուղին,
Վերի ու Տիգրան Աշենու, որ ամենակարևոր հատվածն է, հաջորդ փուլը Տիգրան Աշենն է դառնալու, Բագրատ Աշենուն արդեն տևական ժամանակակից իրանցի այդ ամբողջ մեր մայրուղին փակվածը եւ բոլոր նրանք, ովքեր այս կամ այն ձեւ փոքր կամ մեծ ծավալի 5 րոպե, 1 րոպե, 1 ժամ, 10 օր իրենց անվրդով անհնազանդությունն են հայտնում այս գործընթացին եւ այս գործընթացը պետք է կա ասեցվի։ Սա միանշանակ բոլորը պետք է պատասխանատվությունը այս կամ այն ձևով վերցնեն, լուծումը միակ դա է։ Շատ կարևոր բան ասեցիք, այդ բանից պիտի դուրս գալ էլի, ես իմ խոսքով էլ ուզում եմ դիմեմ բոլոր այդ պասիվ միաթսկական զանգված կա, խորը ցավեսով նստած են Facebook-յան եւ սոցիալական տարբեր հարթակների իրականության մեջ, ու այդ բաները էլի, այդ քննադատական, որ այդ ինչ էին հավաքվել Տաուշում, էլի պարում էին, լավ էին անում, պարում էին, նախ սկսենք դրանից, շատ լավ էին անում, էլի են պարելու, որտեղ դուք այդ պարերի իմաստն էլ միջև հիմա չեք հասկացել, ինչի մասին են այդ պարերը ընդհանրապես եւ ինչի մասին են այդ երկերը ընդհանրապես։ Դուք էլ նստեք տենց տներից, փորձեք տենց հերվից արեգակներին նայել, հետո ասել չենք կարող մոտենալ, բայց այտենց քննադատական ոչինչ չանելու, բայց անպայման կպնելու, անպայման կսմթելու, անպայման դուրները չգալու, որովհետև կարող է այդ մարդկանց ոչ մեկի դեմքը, մեկի դուրը չի գալիս, ու սկսվում է մի հատ համատարած քննարկում, թողեք էլ այդ հիմարությունները ու սկսեք իսկապես Սրբազանի ասած 1 րոպե, մի վարկյանա, բայց ինչ որ մի բան արեք, մենակ այտենց գրելով չի էլի, միայն բանով չի։ Սրբազան, մեր եկեղեցու ավանդույթում կա որ հասարակ սովորական մարդը բարձրաստիճան հոգևորականին ինչ որ խորհուրդ տա առաջարկանի, թե դա մերժելի է։ Եթե խոստովանության տեսքով այո։ Միայն։ Միայն։ Տեսեք, երբ մենք մեր զրույցը սկսեցինք այդ պառակտման գաղափարից եւ դուք որ ասում եք գյուղի մեջ է, փոքր գյուղում, սարի գլխին, այդ նույնիսկ այդ գյուղում է պառակտում, ինքը պառակտում է ամենտեղ, ամենտեղ, որտեղ կա երկու մարդ, երկու հայ։ Երևանի կենտրոնում ինքը կարողացավ պառակտել թատրոն, հա, այդ գոյի հայտնի պատմությունը եւ ես լսում 20 տարի իրար հետ աշխատել են, ընկերներ են, կոլեգաներ են։ Հիմա Սունդուկյան թատրոնից լսում ես, ասում ես, սա մեր տարածքն է, տարածքային վեճի հասանք, ընդհանրապես ներկայացում դնելու։ Բայց իմ հարցը դրա մասին չի։ Այս իշխանության զենքը պառակտումն է։ Այս իշխանության հակաթույնն է ներքին հարթությունը։ Այո, միանշանակ։ Հիմա դրան զուգահեռ process-ը, երբ ասում են եկեղեցուն վարկաբեկում են, շատ մարակրկիտ ուսումնասիրել են։ Ուրեմն մի քանի հոգի են, մի քանի ինչ-որ համակարգերից սարկած արհեստական եւ այլն։ Ես ուզում եմ հասկանալ, որ մենք երբ որ եկեղեցուն վարկաբեկման փորձաչակերտներով, մենք չպետք է պաշտպանվենք, իսկապես։ Ես ուզում եմ հասկանալ, ով է, ինչ է հայ հասարակությունը եւ ինչ է եկեղեցին։ Մենք բոլորս մկրտվում ենք այդ եկեղեցուն, մեր երեխաները մկրտվում են այդտեղ, մենք պսակադրվում ենք, մենք մեր հանգուցյաներին ճանապարհում ենք ձեր սփոփիչ բարերի ներքո։ Մենք երբ որ մենք նկատում ենք հայ մարդը, երբ որ մենք հուսահատ ենք լինում, գալիս ենք եկեղեցի, գալիս ենք հոգևորականներով, եթե մենք երբ որ շատ լավ բան անում, գալիս ենք դեր շնորհակալություն այդ, մենք միլիոն, 2 միլիոն ենք, չգիտեմ ինչ կան են։ Իմ առաջարկը խորհուրդը, իսկ ինչի եկեղեցին չի քննարկում կամ գուցե քննարկումը, մի օր համահայկական ներքին հաշտության օր հայտարվի, դուրս գանք փողոց, կամ խաղաղության երթարվի եկեղեցու, կամ միասնական աղոթք, մի անգամ ցույց տանք մենք մեր երեխաների ձեռը բռնած, որ այդ վարկաբեկողները, այդ դուք շատ փոքր եք, շատ քիչ եք, դուք շատ արհեստական եք, երբ որ դուք մեզ ուզում եք պառակտեք եւ շատերը իբր կրթված, իբր խելացի, իբր հարուստ, իբր բանտից պառակտվում են, իրար չեն խոսում, այդ այնքան արհեստական է, որ մենք մեր հաշտությամբ շատ ավելի ուժեղ ենք եւ շատ ավելի ուժեղ կարանք դիմադրենք եւ խուսափենք պատերազմից եւ պատերազմի դեպքում էլ ախտենք եւ ցույց տանք, թե ինչքան հզոր կլինենք երբ ես վստահ եմ, երբ որ մենք ներքին հաշտության խնդիրը ցենք պատերազմի ռիսկը էապես նվազելու է։ Այո։ Մեզ պատերազմում սպառնում է, որտեղ մենք այս վիճակում ենք։ Գուցե իսկապես եկեղեցու խաղաղություն առանց քաղաքական կոմպոնենտ դնելու ներքին հաշտության միասնական աղոթքի դուրս գանք, իրար ձեր սեղմենք։ Մենք կտեսնենք, որ ընդ մի 5% են, 3% են։
Ժամանակին 2013 թվականին էր։ Ես էի ուզում հիշեցնել։ Հա, տեղի ունեցել այդպես սիրո, հավատքի եւ համերաշխության։ Ու անսպասելի լիքը մարդ ծվեց փողոցում, ընտանիքներով, երեխաներով։ 1000-ից ավել մարդը դուրս եկին փողոց։ Շատ կարճ ժամանակում, շատ լավ։ 3 օրվա ընթացքում։ Ուրեմն այդ օրակարգը մշտապես եղել է եւ դեռ 2018-ին այսօր նորից հիշել եմ դա։ 2018-ին երբ սիրո եւ համերաշխության լոզունգը եկավ եւ այդ փոփոխությունը տեղի ունենալու այսպես հրավերներ, մի 6 ամիս երևի անցել էր վրայից, եթե ոչ ավելի պակաս, ես այն ժամանակ հարցազրույց եմ ունեցել եւ ինձ հարցրեցին, որ արդյոք սիրո եւ համերաշխության մտնոլորտ կա, ասել եմ, նայեք, ցանկությունը կա, բայց եթե մենք չգնացինք հաշտության օրակարգով, շատ ծանր է լինելու մեր վիճակը, շատ ծանր է լինելու մեր սպառնալիքները, բոլոր կողմերից են, եւ չնկատել դա մեզ կբերի ուղղակի դժբախտության, եւ այսօր այդ դժբախտությունն է։ Այո, ես կարծում եմ, որ կարելի է, բայց ուղղակի հիմա այնպիսի իրավիճակում են գտնվում, ոչ սովորական, արտակարգ իրավիճակում են գտնվում, որ դի հասկանանք այդ ինչ ձևով կարելի անել, որպեսզի նաև սխալ մեկնաբանությունների տեղի չտրվի։ Գիտեք, հիմա ինչ լավը, ինչ բարին են փորձում ես անել, պատրաստ են այդ մարդիկ, այդ 3%-ը։ 3% են, 10%-ը, 1%-ը, կարևոր չէ, այդ 7 գլխանի վիշապը, ասենք, բոլոր ուղություններով փորձելու վարկաբեկել, նույնիսկ դա վարկաբեկել։ Հետևաբար ես կարծում եմ, որ եւ մատուցումը, եւ ժամանակային առումով, եւ իրադարձությունների զարգացման փուլից ներս պետք է այնպես լինի, որ ճիշտ եւ խորքային եւ ազդեցիկ այսպես գործողություն դառնա։ Սրբազան, համաձայն եմ, բայց գաղափարը դուք հիշատակեցիք այս անհնազանդության ակցիաները կամ քաղաքացիական ակտիվության ակցիաները, որ օրերս բոլոր մարզերում դրսևորվել են, եւ իմ վստահությամբ կարող եմ տեսակետս հայտնել, որ սա իսկապես քաղաքական չի, կուսակցական չի, նույնիսկ քաղաքացիական չի։ Իմ կարծիքով սա իսկապես ազգային պայքար է, խղճի, ազգային պայքար է, բարոյական արշե համակարգի պայքար է, չարի դեմ պայքար է, եւ այս գիտակցումը, եթե մենք նպատակաուղված քայլերը անենք, որ ժողովրդին հասցնենք այդ գաղափարը, որ գիտեք, ստեղ դրված չի 100 մետրի հարց, դրված չի, չգիտեմ, այս գյուղի, այն գյուղի հարց, դրված չի մարզի հարց, դրված չի կուսակցության, քաղաքականության, նույնիսկ իշխանության հարց դրված չի, այստեղ ազգի լինելույթյան հարց է դրված։ Մենք այդ օրակարգն է, իմ կարծիքով, որ նաև Վահեի ասացի միգուցե շարունակությունը կարող է լինել, որ որպես ազգ մենք գլուխ ենք գովում անընդհատ, չէ՞, դա մեր թերություններից մեկն է, գլուխ գովանությունը, որ ամենահին ազգն ենք մենք աշխարհում, բոլորը ծառերի վրա, մենք արդեն չեմ մանում ինչեր, նարեկացիով ենք հպարտանում, բայց երբ որ կոնկրետ sense գործողություն անելու ժամանակն է գալիս, մենք, չգիտեմ, ամենաամփորձ նոր քաղաքականության մեջ մտած կամ նոր ազգային կյանքի մեջ մտած, ոնց որ հանրություն ենք մեզ պահում, մենք կարողանում ենք այս միասնական օրակարգը վերջի վերջո բերել ու ներշնչել, որ ժողովուրդ մի հատ ուշքի եկեք, ախր այն նրանք իսկապես այդ շատ մանր մարդիկ, ես իմ մեջ հարց է առաջանում, 18 թվից առաջ այդ մարդիկ գոյություն ունեին, որևէ ձևով դրսևորում էին իրենց այս հասարակության մեջ, թե չէ, չկային, չէ, մի հոգի կամ երկու հոգի էր երևում դրսևորվել դրանցից ընդամենը, բայց այսօր, երբ որ ասպարեզ են ստացել մի փոքր, իրենք այ դարձել են Սրբազանի ասած 7 գլխանի դևը, որ ամենտեղ կան, ամենտեղ փորձում են կեղտոտել են մտնոլորտը, այն մաքուրը, որ կարող է իրար կողք բերի, ձեքի իրար մագնիսի պես, և դառնա մեր մեջքը ուղղելու հիմքը։ Այս լուրջ աշխատանքի արդյունք կարող է լինի այս միասնական ազգային օրակարգի ձևավորումը, բայց նաև այս շատ հետևողական պետք է արվի։ Նորմալ մարդիկ, կիրթ մարդիկ պետք է
շատ ջանք գործադրեմ, որ մեր հասարակությունը այս թմբիրից դուրս գա, հասկանա ինչի համար պետք է ինքը իրան հավաքի։ Ես կարծում եմ, որ նույնիսկ բարերի ընտրությունն է կարևոր այստեղ։ Մենք շատ ենք խոսել միասնականության մասին, շատ ենք խոսել համերաշխության մասին, բայց քիչ ենք խոսել հաշտության մասին։ Այո։ Համերաշխությունը եւ միասնությունը դեռ հաշտություն չեն։ Երկրորդ պարագան եմ ուզում ասել։ Հաշտությունն էլ չի կարող լինել իրական առանց արդարության եւ արդարադատության։ Սրանք շատ կարևոր ուղերձներ են, որ պետք է հասնի բոլորին։ Արդարություն չկա, խաղաղություն էլ չկա։ Ճշմարտություն չկա, խաղաղություն էլ չկա։ Արդարադատություն էլ չկա։ Բնականաբար արդարադատությունը չկա եւ այդ բոլորի պատուղ հաշտություն չի կարող լինել։ Միասնություն կարող է լինել ինչ որ բանի շուրջ, համերաշխություն միգուցե ինչ որ բանի շուրջ, բայց հաշտությունը ուղղակի է, ինչ որ բանի շուրջ չի այլևս։ Այո։ Ուղղակի է եւ որի այսպես ասած սյուները կամ հիմքը արդարությունն է եւ ճշմարտությունը, որոնց համբույրից, ինչպես Սուրբ Գիրքը կասեր, ծնվում է հաշտությունը։ Հիմա այդ հաշտեցման գործընթացում ըստիս եւ ես խորին համոզմունք ունեմ, առանցքային չէ, հիմնական դերը հայ առաքելական Սուրբ Եկեղեցությունն է։ Իմ պատկերացումներով ասեմ ինչու, որովհետեւ այս տարիների ընթացքում ամեն ինչը հաջողվեց փլուզել։ Ամեն ինչը հաջողվեց հիմնահատակ ավիրել։ Մարդկային հարաբերություններից միջև ինստիտուտներ։ Մի բանը, որ չկարողացան, երերաց, բայց չստացվեց։ Ավելի ամրապնդվեց։ Եկեղեցին կա, ոտքի է կանգնել եւ խոսում է եւ բարձրաձայնում է։ Միգուցե նորից հիմա սկսեք, բա ինչի է սքան ուշ եւ լավ է ուշ քան երբեք։ Ես խորին համոզմունք ունեմ եւ անցած անգամ բայց հիշես անդրադարձակ նաեւ մտավորականության հետ մասը քննարկելուց, որ եկեղեցին էստեղ կարող է մեծ դերակատարում ունենալ, մտավորականությունը նաեւ հավաքելու իր շուրջը եւ արտնացնելու։ Այնպես որ հավատամքով պետք է լինել եւ այդ խղճի ու հավատքի, որ հիմա ասած շատ այլանդակ երևույթների են վերածվել տարբեր շերտերի մոտ, այս ամեն ինչը պիտի հետ գա։ Եվ պիտի կանգնի այս կործանման գործընթացը, ես համոզված եմ, որ եկեղեցու առաջնորդությամբ եւ եկեղեցու օրնությամբ հաստատ մենք կանգնեցնելու ու կասեցնելու ենք այս գահավիժող ընթացք։ Ուր է եկեղեցին հարցը, ին մեջ էլ առաջացել մի բա, եւ հստակ տես այդ պատասխանը, ես մի անգամ ասել եմ Սրբազան, պատերազմից հետո, պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո ուղակի բարեզբուն իմաստով եկեղեցին առանձին նրա սպասավորներ, դուք ուղակի թույլ չտվեցիք, որ տասնյակ հազարավոր ընտանիքներ խելագարվեն։ Դուք տեսել եմ տնետում մտնելով գյուղ առ գյուղ, մարդկանց հետ խոսելով, սփոփելով, որտեվ այդ վիշտը, աղետը անմարդկային, այս մարդու ուժերից վեր էր, եւ եկեղեցին, ներողություն եմ խնդրում կոպիտ բառի համար, իսկապես թույլ չտվեց, որ մեր հասարակությունը վերածվի անասունների հասարակության, մնա մարդ անմարդկային պայմաններում։ Եվ իդեպ հիշեցնեմ, դա այն փուլն էր, երբ իշխանության շատ ներկայացուցիչներ քեֆերի ուրախությունների մեջ էր եւ սոցիալական ցանցերում տարածում էին նոր ստեղծվող երաբլուրի ֆոնին, պայմաններում, օրերին իրենց քեֆերի ուրախությունները արտասահմանյան բոյարները։ Այս առումով եկեղեցին մի անգամ ասեց, ես կամ եւ ես ես եմ, ես մեր նորագույն պատմության բարդպուլում, հիմա եկեղեցին իսկապես ամենավահագի ասած ներքին հաշտության գաղափարով պետք է մեզ ասի, մենք մարդ ենք, սովորական մարդ ենք, բայց անմարդկային պայմաններում մենք մարդ ենք ու պետք է մեր պայմանները սարքենք մարդուն վայել։ Ես շարունակելով Վահեին, իսկապես հայ առաքելական Սուրբ Եկեղեցին դարերով 1700 տարի պետականության չգոյության պայմաններում, այդ ժամանակաշրջանում ստանձնել է մեր ժողովրդի բարոյական արժեհամակարգի պահապանի
կերպարը, հա, այդ դերը ինքը ստանցնելա եւ պատվով տարելա դարեդար։ Մեր նորանկախ 90-91 թվականից հետո, երբ որ մենք ունեինք պետականություն, եկեղեցին իր դերի մեջ էր, ինքը այո, հոգևոր կյանքը, հավատը, այդ արժի համակարգը կրելով իր մեջ, ինքը շատ չէր խառնում քաղաքականության։ Դա իր գործը չէր, բայց այսօր արդեն, երբ որ չկա քաղաքականություն, երբ որ գոյություն չունի իշխանություն, երբ որ իշխանություն ունեցող մարդիկ ֆորմալ իշխանությունը ում ձեռքը որ է, այլ երկրի օրակարգով են առաջ տանում մեր հարցերը, իմ կարծիքով եկեղեցին այդ մինչև մեր անկախության վերստեղծելը, այդ դերը պետք է նորից ստանձնի, այսինքն այդ արժե համակարգի պահապան որպես, ինքը պետք է, իմ կարծիքով, որը համընկնում է բոլորի հետ, պետք է գա առաջին պլան ու ասի, սիրելի հավատավոր ժողովուրդ, մենք ունենք արժեքներ, մենք ունենք բարոյական այս հիմնասյուները և սրանցով պետք է առաջնորդվենք։ Շեղվել է աշխարհի իշխանությունը, շեղվել է այդ հիմնական ուղենիշներից։ Մենք ձեզ տալիս ենք այդ ուղենիշները և մենք ձեզ կոչ ենք անում, որ առաջնորդվեք դրանով, որովհետև հայ առաքելական Սուրբ Եկեղեցուց բացի որևէ մեկը այդ ուղենիշները չի կարող, որևէ այլ, ասենց ասենք, հավաքականություն մեր հայ իրականության մեջ այդ դերը չունի, չի կարող ստանձնել։ Սա կուսակցության դեր չի, սա հասարակական շարժման դեր չի։ Միայն եկեղեցին է, որ ինքը բարոյական այդ իրավունքը իր անցած ամբողջ պատմությամբ այդ իրավունքը ունի, այս ժողովրդին ասել, դուք պետք է գնաք այս ուղությամբ և մենք որպես այս արժե համակարգի պահապան, մենք ձեզ առաջնորդում ենք դեպի այդ լույսը։ Ձեր ասած, այս ստի համատարած ստից մենք պետք է դուրս գանք դեպի ճշմարտությունը։ Իմ կարծիքը նույնպես դա է և սա, սենց ասենք, եկեղեցուն քաղաքականության մեջ ներքաշելու հարց չի բացարձակապես։ Գոյութենական խնդիրը, և սա եկեղեցին էլ չպետք է մտածի, որ ինքը աշխարհի կյանքին կամ քաղաքական իշխանության ձևավորման, չձևավորման հարցի նախառնում։ Այսօր արդեն դրված է մեր ժողովրդի հարցը։ Երկու հարցությամբ ասեմ, որպես ճշգրտենք սա, էլի մի քիչ։ Երբ ասում են քաղաքականության խառնվել, չխառնվելու մասին, այդ ասպեկտով եմ ուզում, այդ եզրաշերտով եմ ուզում, որ տեսնենք։ Անցյալ օրը ասել եմ ես, ճիշտ ենք անում, հիմա էլ եմ ասում, վաղնել եմ ասելու, խնդրում եմ գերեզմանիս վրա էլ գրել, ու ճիշտ ենք արել։ Ինչու՞, եթե խառնվում ենք, քաղաքականություն չի, սա ազգային, ընդհանրական իմաստով ազգային կյանքից նաև որոշակի իմաստով տարբեր և ոչ տարբեր, հիմա փորձում եմ միտքս առանց բարդացնելու ձևակերպում, մարդկային կյանքերի մասին է, մարդկային կյանքերի ողբերգությունների մասին է, հասկանալով հանդերձ, որ մեկուսի երջանկություն չի կարող լինել, այսինքն ազգային նկարագրի բնույթի արժե համակարգի ծիրից ներս նաև մարդկային կյանքերի մասին է, և այդ քաղաքականության այսպես կոչված խառնվելը նշանակում է զբաղվել մարդկային կյանքերով, ծառայել, հոգալ այդ մարդկային կյանքերին, հոգ տանել այդ մարդկային կյանքերին, պաշտպանել այն մարդկային կյանքերը, որոնք կարող են գտնվել մտավոր, հոգևոր, բարոյական, ֆիզիկական սպառնալիքների ներքո։ Սա միանշանակ սահմանը։ Երկրորդ, հիմա մի քիչ ավելի իմ սիրած բաժնի մեջ, երբ ասում են եկեղեցին և քաղաքականություն և այլն, ամբողջ աստվածաշունչը ծայրից ծայր քաղաքականության մասին է։ Երբ աստված հղումը կատարում, դիմումը կամ
որևէ իրադարձության անդրադառնումը, բարիքը կամ չարիքին պայմանավորվում է դա ժողովրդի դժբախտությամբ կամ երջանկությամբ, երկրի կորուստով կամ ձեռքբերումով։ Չկա որևէ տեղ թեկուզ անհատական մեղքի պատճառով հետևանքները չլինեն ժողովրդի դժբախտությունը, երկրի կորուստը կամ ժողովրդի երջանկությունը կամ երկրի նվաճումը։ Չկա որևէ տեղ, որևէ փաստաթուղթ, որևէ գիրք Սուրբ գրքի սկզբից մինչև վերջ գոյություն չունի այդպես։ Նույնիսկ առաջին դրվագը, երբ Ադամի եւ Եվայի մեղքն էր գործված, եւ Աստված եկավ մարդուն հանդիպելու եւ հրավիրելու այդ մեղքից հրաժարվել, մարդը ինքնա արդարացավ, ինչից զրկվեց? Երկրից, դրախտից։ Ինչ տեղի ունեցավ քաղաքականություն, քաղաքականություններ դա, թե ոչ, ծայրից ծայր, սկզբից մինչև վեր, մարդը ինչ է ժառանգելու? Նոր երկիր եւ նոր երկինք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս մեր տերունական աղոթքի մեջ ինչ ուղերձ եմ դիմում է տալիս, ասում է, թող գա քո արքայությունը։ Արքայությունը ինչի հետ է կապված? Տեղի փոփոխության հետ չի կապված, կարգերի, բարքերի, մտածումների, վարքագծի, կանոնների, այսինքն ամբողջ օրենքների նույնիսկ։ Ես չեկա օրենքները ջնջելու, եկա լրացնելու, ասում եմ մեր Տերը։ Եվ իրեն ինչու խաչեցին, ինչ մեղադրանք կար իր վրա, որ նա ուրեմն բերում է նոր կարգեր, նոր մտածողություն, եւ Պիղատոսը այլ բան չի տեսնում, քան հրճակելու նրան թագավոր հրեից։ Ասում, դու ես թագավոր հրեից, ասում, ես չասեցի, դու ասեցիր։ Հիմա խնդիրը, այսինքն մեղադրանքն էլ այդպես էր, քաղաքական մեղադրանք էր, խաչելությունը նորից քաղաքական պատիժ էր, ես սա չեմ ասում, որ դա քաղաքականություն էր, բայց ընկալումը այլ կերպ Սուրբ գրքում չի կարող լինել, չի լինում, անպայմանորեն պայմանավորված է ինչ-որ կետով, ինչ-որ եղանակով։ Հետևաբար, երբ մեզ մեղադրում են կամ կուզեն մեղադրել կամ հնչեցնում են, ինչպես կուզեք բնութագրեք, պետք է այդ ամբողջ կապակցվածությունը կամ փող կապակցվածությունը տեսնել, որ սա կապված է մարդկային կյանքերի հետ, թող գա քո արքայությունն էլ մարդկային կյանքերի հետ կապված, եւ չի կարող այլ կերպ լինել։ Հետևաբար քաղաքական լինելը, երբ դու կուսակցական ես, սա ես, նա ես, բնականաբար կարգերի մեջ եմ, եկեղեցին այդտեղ որևէ բան դերակատարություն չունի։ Բայց դրանից վեր հոգևոր բարոյական դաշտում տեսնելով եւ ներգրաված լինելով, այդ ներգրաված լինելով էլ չեմ ասի, նույնիսկ պաշտպանության խրամած սահմանելով այն արժեքները, որոնք դավանում է թե եկեղեցին իր Սուրբ գրային մտածողության և սրբազան ավանդության ներմտածողության միջից, սա շատ բնական հոգեվիճակ ու կարգավիճակը, միգուցե ոմանց համար անսովոր, որովհետև իրենք չպիտի ուզեին դա տեսնել։ Իրենց ձեռքը բռնողը այսօր եկեղեցին է, և եկեղեցին ոչ եկեղեցականությունը, բոլոր են մարդիկ, ովքեր արժեքի հավատում են, այ մարդիկ հիմա այստեղ նստած մկրտված, բայց դուք նշեցիք, պարոն Մելիքյան նշեց, պարոն Եսան նշեց, այն մարդիկ, ովքեր հավատում են, մկրտված են, պսակվում են, ուղարկավորվում են, իհարկե այս ամբողջ շղթան արժեքային գործումը, այսինքն ո՞նց են բա մեզ վարկաբեկում մի քանի հոգով, այդ մենք ենք, եկեք մի անգամ իմ ասած շատ թույլ ենք, մեր չէ, մենք թույլ չենք, շատ եղել, մենք թույլ ենք, մենք թույլ ենք եղել այդ չարի ներգործության, մի բան բաց ենք թողել, չարի ներգործության հակազդելու մեր հավաքականության մեջ թույլացել ենք, մենք խոստովանենք, չենք կարևորել, չենք շեշտադրել, եկել է մեր նեղության ժամը, ինչպես միշտ, ես կներեք, միգուցե ես շատ եմ խոսում, չկտրեք այս հատվածը, միգուցե շատ եմ խոսում, բայց թույլ տվեք խոսեմ, 2.5 ժամ ճանապարհ ունենք, ուրեմն ինչ էի ասում, մենք չենք կարևորել, այնպես է, ինչպես միշտ նկարագրել եմ, թթվածնի պարագան,
Երբ դու դրա մեջ ապրում ես, չես կարևորում, չես էլ անդրադառնում, որ թթվածնի պակաս ունես։ Հենց վնասը ասում, խոցումը միտեղ է, հայտնվում ես ինչ-որ իրավիճակում, կամ օդը սկսում է այսպես ճնշել ազոտական թթուն, բարձրանալ ացխատ ու գազերը եւ այլն, եւ այլն, եւ խեղդել թթվածնին, խախտվում է ամբողջ ներդաշնակը, դու զգում ես դրա կարիքը։ Դանակը ոսկորին։ Սկսում, չէ, ոսկորի մասին չէ, սկսում ես անդրադառնալ այդ թթվածնին եւ նույնիսկ այն հիվանդանոցային բաժանմունքներում հայտնվելով եւ թթվածնային արհեստական շնչառություն ներդնելով փորձում ես այդ կյանքդ այսպես վերականգնել եւ վերել ներդաշնակության։ Հիմա ճիշտ է նույն հատվածն է, երբ դու գտնվել ես դրա մեջ եւ չես գնահատել եւ հանկարծ փակասը կամ խոցվածությունը քեզ թելադրում, որ դա անհրաժեշտ է քեզ։ Ես այսպես ասած անալոգիան կանեի։ Շատ լավ, սիրելի բարեկամներ, հարգելի սրբազան, շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, որովհետեւ կարծում եմ կարևոր հարցերից, կարևոր հարցից խոսեցինք, եւ հույս ունեմ, որ մեր հեռուստադիտողը ականջալուր կլինի մեր կարծիքին, առաջին հերթին սրբազանի հնչեցրած մտքերին։ Այո, մենք պետք է հավատանք մեզ առաջինը։ Մենք հավատանք Աստծուն, մենք վերագտնենք այն բարոյական ողնաշարը, որը մեր ազգինն է, եւ զգանք մեզ պատասխանատու այդ արժեհամակարգը նորից մեր պետության մեջ, մեր իշխանության մեջ ներդնելու համար։ Այս հարցում բոլորիս դիրքորոշումը կարևոր է, բայց կարևոր է նաեւ երկրորդ բանը, որ կուզեի շեշտել, հասկանալ, որ մենք նույն տեսակն ենք եւ միայն մի քայլ բարձրանալով ինքներս մեզնից, մեր անհատականությունից մի քիչ անանձնական դիրքորոշում պետք է ունենանք եւ հաշտության ձեռք մեկնենք, իրար համերաշխության մտնոլորտ ստեղծենք եւ միայն այդ մտնոլորտում է, որ մենք կկարողանանք ստի եւ կեղծիքի այս բարքերից, որ դրսից է թելադրված մեր ժողովրդին, դուրս գալ եւ իսկապես մեր հայրենիքը հանել այս ծանրագույն վիճակից։ Շնորհակալ եմ սրբազան։ Շնորհակալություն բոլորիդ, շնորհակալություն, շատ հաճելի էր նաեւ ձեզ տեսնել, ուղղակի երկար ժամանակ էլ չենք հանդիպել։ Շնորհակալություն հաղորդման համար, շնորհակալություն նաեւ ձեր կեցվածքի համար։ Օրտնվեք շատ, Աստված պահի բոլորիդ, եւ քանի հարության շրջանում ենք, նորից ասեմ, Քրիստոս հարյավի մեռելուց։ Օրինալ հարությունը Քրիստոսի։